Եթերում շաբաթվա լուրերի ամփոփիչ թողարկումն է, բարև ձեզ։ Եվ այսպես սահմանամերձ բնակավայրերում ընտանիքների բնակարանային մատչելության ապահովման պետական ծրագիրը շարունակում է նոր թափ ստանալ Սյունիքի մարզում։ Պետության հաշվին մինչև 16 միլիոն դրամով տուն կառուցելու հնարավորությունը ոգևորել է հատկապես Գորիսի տարածաշրջանի բնակիչներին։ Ծրագրից օգտվողների ամենաբարձր ցուցանիշը Խնձորեսկում և Քարահունջում է, իսկ տեղհամայնքում թիվն օրեցօր աճում է։ Պետության հաշվին սահմանամերձում մինչև 16 միլիոն դրամով տուն կառուցելու ծրագիրը կառավարության այս տարվա փետրվարի որոշմամբ երկարաձգվեց մինչև 2025 թվականի դեկտեմբերի 31-ը։ Հանրապետության սահմանամերձերի բնակիչներին ոգևորել է այս փաստը։ Ըստ աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության վերջին տվյալների, Սյունիքի մարզում ծրագրի շահառուների թվով առաջատարները Խնձորեսն ու Քարահունջն են, իսկ տեղհամայնքում օգտվել ցանկացողների թիվն օրեցօր ավելանում է։ Ողջունելի ծրագիրը, ասեմ, այս պահին համարյա 20 տեղ գյուղում է, ուրեմն 2 ընտանիք կորնիձորում է, այս պահին շնարհական աշնանքները կատարում 5 ընտանիք էլ Քարաշենում է կատարում, այս պահին դրությամբ եմ ասում, բայց մի 30 ընտանիք ունենք, որ նախագծային նախահաշվարկային գործեր ընթացքի փուլում են, այդիկ երևի շուտով սկսեն շնարհական աշնանքները, բայց նաև ունենք մի 70-ից 80 նաև դիմում ունենք, որ այս պահին չափագրման աշտանքներն են ընթանում։ Հակառակորդին դեմ հանդիպման տեղցիները տուն են կառուցում։ Երկրի անվտանգային իրավիճակի ու ապագայի կանխատեսումները մի կողմ դնելով, գյուղի հենց այն հատվածում, որտեղ դպրոցում անկապարտեզ կան երիտասարդ ընտանիքները, մեկը մյուսից վարակվելով իրենց երազած տներն են կառուցում։ Ասում են, շուտով կանաչ այս դաշտում հեռու աղմուկից ու Երուսեռից իսկական երիտասարդական թաղամաս կլինի։ Մի հարկա, ուղղակի երեխասպանն եմ սարքում, երեխեքու թորներս, երեք թորնիկ ունեմ, համենքին սենյակ ունենամ։ Դե բանդիկն է իրա շունձուկ հարանում, հա, մեկե զալն էլ։ Երեք որդիների հայր Մհեր Միքայելյանը բնակարանային մատչելիության ապահովման պետական ծրագրի մասին տեղեկանալուց հետո անմիջապես տնամերձ հողակտոր գնեց։ Ավակ որդու համար գյուղի շինարարները տուն են կառուցում։ Ասում է, շենքի արտաքին տեսքի քարերը պատահական չեն ընտրվել, Գորիսյան կոլորիտը պահպանելու համար են։ Իրեք հաղթել մի տան հնարավոր չէ ապրել, մանավանդ այս ժամանակաշրջանում շատ դժվար է։ Չէ, հարցերը մի քիչ լավն են, իհարկե լավ են, հաշտում են իրար, բայց ամեն դեպքում երեխեք կարող խանգարեն իրար ես մեկ դրա համար։ Ոչ մի բանի մարդիկ չեն նայում, անվտանգության, չնայած Փառք Աստծո այս պահի դրությամբ ամեն ինչ կարգին է, մարդիկ իրանց ունով աշխատում են, իրանց գյուղատեսական աշտանքները, հողագործությունը անում են և շնարական աշտանքները։ Պետության հաշվին սահմանամերձում մինչև 16 միլիոն դրամով տուն կառուցելու ծրագիրը ծնողներից առանձնանալու լավ հնարավորություն է, ասում է շինարար Դավիթ Աղաջանյանը։ Համագյուղացներից մեկի համար և տուն է կառուցում և մտածում, թե ինչպես ինքն էլ օգտվի տրված հնարավորությունից։ Գրանցված ամուսնություն, Հայաստանի քաղաքացիություն, ծրագրի այս պահանջներին համապատասխանում է, բացի գլխավորից հողակտոր չունի։ Ես էլ ուզում ծնողից առանձնանալ, արդեն ես շունչ ենք, ես 4 իմ կնոջս 4 հոգի եմ։ Երորդն է, չորրորդն է կծնվի, 5-րդն է կծնվի, երեխա ենք, ուզում շատանա, բայց ինձ տարած չունեմ, հող չունեմ, տուն չունեմ, ես այդքան ուզում ես այստեղ մնամ, բայց ինձ հնարավորություն չի ներում, ես պիտի արդեն ուրիշ տեղ ապրեմ, կամ իմ ծնողից հետո հելնեմ ես ուրիշ տեղ, ինձ ձեր ախպեր ունեմ, այդ տունը իրանն է, ես պիտի իմ կրխից ճարը տենա, հնարավորությունը չի ներում, որ այդ տուն հող առնեմ 1 միլիոն դրամ, այդ 1 միլիոն դրամը բացի հետեր իրան այդ քարտեզով գծով բանը հողամասի բաները շինթույլտությունը սաղ այդ մարդու վրա է տվյալ մարդ 1 միլիոն ու կես փողա պետ որ այդքանը անի։ Օրինակ ես գյուղացի եմ, ես շատ լավ եմ բանանուղ է, այս մարդիկ սենց ծրագրից օգտվում են, ես գիտեմ մեկել մեզ գործ ունեք, սենց գործերը անում եք։ Ըստ վերջին տվյալների, Հանրապետությունում բնակարանային մատչելիության ապահովման պետական ծրագրից օգտվողների թվով առաջատարը շարունակում է մնալ Տավուշը, հետո Սյունիքը, 96 հայտ, որի կեսից ավելին Գորիսի տարածաշրջանից է ներկայացվել։ Առավել пассив են Կապան համայնքի սահմանամերձ բնակավայրերում, 8 հայտ էլ ստացվել է Մարզի հարավից, Նռնաձորից։ Մինչև 3 հեկտար գյուղատնտեսական նշանակության հող ունեցող գյուղաբնակները կարող են մինչև 350 000 դրամ աջակցություն ստանալ կառավարությունից։ Այսպիսով մեկնարկել է սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրման գործընթացը։ Ծրագրի պայմաններին առավել մանրամասն ծանոթացեք մեր հաջորդ տեսանյութում։ Մեկնարկել է սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական տնտեսության աջակցության տրամադրման գործընթացը։
Կապանի գյուղական բնակավայրերից մարդիկ շտապում են միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոն, ցանոթանալու պայմաններին ներկայացնելու փաստաթղթերը։ Հիմնական դրանապատակները այս մոմենտ այդ կիվի տնկիների շատացում ենք անում, ուրիշ ծառեր կան, որ ուզում ենք շատանը, չորնասլիվ ենք ուզում շատացնել։ Ծրագրի շահառուներից մեկն էլ սահմանամերձ Ուժանիսից Բաղդասարյանների ընտանիքն է։ Ասում են աջակցությունից օգտվել են նաև անցյալ տարի։ Զանգել են, որ Ձեյանն ընդգրկված ասի համայնքի պետարանից ընտված, համայնքից ընտված մերտովյալները, գնացինք դուք, հենի նույն ձևի, այսինքն ինչ ցանածը կլա ներկայացրել եք, իրապ եկալ եմ ես շատ, ես տարել էլի ընդգրկված ընդեր չգիտեմ։ Դել է 240,000, որ հաշվում ես անցյալ տարի ստացվալա, այսինքն մեխանիզմները պետք ծախսը փակվալա քիչ։ Ես պիտի ավելորդ ջանքում լա թափելու ինչ-որ մի պես ուրիշ ասիք ստեղծին, որ կարողանամ այդ պաշտկերը տան։ Դու մարդիկ աշխատում ունի, կարից պաշտկը չտաս, մարդու չվճար։ Փոխատուցումը էլի որ ասիք գյուղացուն ինչ-որ եթե ոչ վինասական ասիք լիարժեք բավարարացու, գոնե հոգեպես մարդիկը զգա, որ իրա թիկունքին կա ինչ-որ մի բան կա։ Պայմանները հստակ են, դրամական աջակցությունից օգտվելու համար գյուղատնտեսությամբ զբաղվողները պետք է համապատասխանեն դրանցից յուրաքանչյուրին։ Շահառու կարող են դառնալ մինչև 3 հեկտար գյուղատեսական նշանակության ուղի սեփականատեր կամ վարձակալ կամ անհատույց օգտագործող հանդիսացող անձինք։ Շահառուները նաև և նրանց ընտանիքի անդամները չպետք է ընդգրկված լինեն գյուղատեսական ոլորտում վարկերի տոկոսադրույքների սուբսիդավորման իրականացվող պետական աջակցության ծրագրերով։ Մեկ մարդոր աշխատանքային ծավալի համար վճարվում է ֆինանսական աջակցություն 4000 դրամի չափով, նաև նրանք կարող են ընդգրկել գյուղտեխնիկա աշխատանքներում տեխնիկայի օգտագործման դեպքում, օգտագործողին տրվում է ֆինանսական օժանդակություն 1 շանվա համար 5000 դրամի չափով։ Միասնական սոցիալական ծառայության կապանի տարածքային կենտրոնի տնօրենի խոսքով ծրագրով շատերն են հետաքրքրված։ Իհարկե լինում են մարդիկ, որոնց դիմումները մերժվում են։ Օրինակ, երբ ծախսը չի կազմում 50,000 դրամ կամ ունեն 3 հեկտարը գերազանցող հողատարածք, բայց պայմաններին համապատասխանողներն էլ քիչ չեն։ Ծրագրի շրջանակներում 2023 թվականի ընթացքում Կապան համայնքի կողմից ներկայացված շահառուների թիվը 109 է եղել, որի արդյունքում ընտրվել են նախատեսված 57 քաղաքացիներ, որի շրջանակում իրականացվել է շուրջ 16 միլիոն գումարի շրջանակներում ծրագիր, իսկ 2024 թվականի ընթացքում ներկայացված շահառուների թիվը, ընդհանուր թիվը կազմում է 73, որոնց շրջանում արդեն իսկ իրականացվել է մեր մասնագետների կողմից 22 քաղաքացիների շրջանում իրականացվել է արդեն իսկ պայմանագրերի կնքում։ Ծրագիրը ժամկետային սահմանափակում չունի, նրանք, ովքեր համապատասխանում են պայմաններին, կարող են դիմել միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոններ։ 1865 թվականին կառուցված Կավարտի Խառալամպի հունական եկեղեցին դեռևս կանգուն է, բայց փլուզման մեծ վտանգ կա։ Մեր նկարանո խումբն է եղել Մարկ Բարձունքում։ Տեսանյութում եկեղեցու կառուցման պատմությունն է եւ ներկայիս վիճակը։ Կապան քաղաքից 5-6 կիլոմետր հեռու Մարկ կոչվող Բարձունքին մոտ 170 տարի առաջ կառուցված հունական եկեղեցի կա՝ Սուրբ Խառալամպին, որ հայտնի է նաև Կատերինա անունով։ Կառույցը կանգուն է, բայց վթարային։ 1850-ականներին են ազգությամբ հույն կոնդուրով եղբայրները եկել Կավարտ, գնել փոքրիկ հողատարածք եւ զբաղվել հանքարդյունաբերությամբ։ Կոնդուրով եղբայրները հիմնում են առաջի պղնձե ձուլարանը Կավարտում եւ տեսնում են շահույթը շատ նորմալ է, եկամուտը շատ բարձր է, հրավիրում են Հունաստանից հարյուրավոր մարդկանց, ովքեր գալիս են եւ հենց այս տարածքում հիմնում են իրանց բնակավայրը եւ կառուցում են այս եկեղեցին։ Այս եկեղեցին շատ յուրահատուկ պատմամշակութային կառույց է Հայաստանի Հանրապետության մասշտաբով։ Բաքում հուղարկավորված է եկեղեցու ճարտարապետը, նրա շիրմաքարը կառույցի մակետն է բոլոր մանրամասներով։ Կառուցման արձանագրությունը պահվում է Կապանի երկրագիտական թանգարանում, հանքարդյունաբերությունը ներկայացնող անկյունում։ Վերականգնել ենք այստեղ, կտոր-կտոր բերվել է։ Եկեղեցին ինքը ուղղափառ ռուսական եկեղեցի է,
քանի որ կառուցող հույներն էին եւ հույները ուղափար քրիստոնյաներ էին եւ այդ ժամանակ ռուսահպատակ բնականաբար կառուցված եկեղեցին ռուսական ուղափար եկեղեցուն պետք է պատկաներ։ Ինքը գմբեթավոր եկեղեցի էր եւ կառուցվել է մուգ դաշնակույն տուֆից եւ բազալտից հետաքրքիր համադրությամբ, որ եթե շատերն են նկատել, արևի ճառագայթների ներքո տարբեր հետաքրքիր երանգներ է ստանում եւ շատ հետաքրքիր, ասում են, որ այդ քարը բերվել է Շուշիից, չգիտեմ որքանով է ճիշտ, եւ նաեւ ինքը պատուհանների եւ քիվերի շրջանակները դեղնա սպիտակավուն կրաքարից են, որ նույնպես շատ հետաքրքիր եւ գեղեցիկ տեսք է տալիս այդ եկեղեցուն։ Եկեղեցին կառուցված 1865 թվականին։ Հունական եկեղեցի կարելի է հասնել միայն ամենագնացներով։ Մեր զրուցակիցները զբոսավարական փորձից խոսելիս նշում են, այստեղ ցանկանում են գալ նրանք, ովքեր յուրահատուկ վայրեր են փնտրում։ Վերջին տարիներին COVID-ից հետո, երբ մեծ թափ ստացավ ներքին զբոսաշրջությունը եւ նաեւ դեպի այդ ուղղությունը դարձավ անհամեմատ ավելի շատ պահանջված, քան նախկինում էր։ Պատմական միջավայրի պահպանության ծառայության աշխատակիցն ասում է, պարբերաբար այցելում են հավաքում շրջակայքի աղբը, փակում դռները, որ կենդանիները ներս չմտնեն, նաեւ փորձում են հովանավորներ գտնել շենքը տեղափոխելու համար։ Փորձեցինք հունական դեսպանատան հետ ներկայացնենք այս եկեղեցու պատմությունը, մտածելով գուցե մարդիկ գտնվեն, ովքեր կցանկանան այս կառույցը փրկել։ Ամեն պահ կարող է փլվել, գուցե 100 տարի հետո փլվի, գուցե մի քանի օր հետո։ Եկեղեցու բոլոր կողմերում հողը փլուզվել է, բայց այն ինչ որ հրաշքով դեռ կանգուն է, հրատապ փրկության կարիք ունի։ Ապրիլի 27-ին Քաջարյան էր ժամանել Բոհեմ թատրոնը։ Դերասանական կազմը սկզբում այցելեց Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ, որից հետո քաջարյանցիների համար բեմադրվեց «Անփորձանք գիշեր» պիեսը։ Բոհեմ թատրոնը «Անփորձանք գիշեր» պիեսով սկսել է մարզային շրջագայությունը։ Առաջին կանգառը Սյունիքում էր։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի անակնկալի շնորհիվ սիրային կատակերգությունը հանձվեց քաջարյանցիների դատին։ Շատ գեղեցիկ կատակերգությունա, սիրային կատակերգությունա, գյուղի կյանքի մասինա, պատահար է տեղի ունենում, ու այդ ամբողջ ներկայացումը գնում է այդ երկու ընտանիքներ են, այսպես ասած, իրար մեջ միջև է տեղի ունենում, այդ ամբողջ ներկայացումը մի գիշերվա մեջ է տեղի ունենում։ Կերպարներից յուրաքանչյուրը յուրովի ներկայացավ եւ իր ասելիքը փոխանցեց հանդիսատեսին։ Գործը ուսուցողական բնույթ է կրում ու հիմնականում ծայրահեղ հակասությունների մասին է, մարդկային տեսակների, մարդկային որակների, ու իմ կերպարը կոնկրետ բացասական կերպարն է, բայց բացասականի մեջ անգամ կարող ես գտնել իր դրական կողմերը նաև, այն որ մինչև խավարը չլինի, լույսի իմաստը չեք հասկանա կյանքում։ Սյունիքում խաղալը պատիվ է, ժողովուրդը հյուրընկալ է քաղաքակիրթ, ոչ պակաս ուշագրավ էին նաև մշակույթի պալատի տեսքն ու կառուցվածքը, նշում են դերասանները։ Քաջարանում առաջին անգամ հիացած եմ դալիճով, բեմով, անկեղծ եմ ասում, Երևան քաղաքում շատ թատրոններ կան, մշակույթի այդ թատրոններ կան, որ այս տեսքն ու այս մաքրությունն ու այս գեղեցկությունն ու այս, չգիտեմ, ամեն ինչով լի, թե տեխնիկապես, թե որակապես, այսպիսի թատրոն շատ քիչ կա Երևան քաղաքում, ողջունելի է, որ մեր մարզերում մշակույթը գնալով զարգանում է, ու իրականում մեր հայ դերասաններին, մեր ընկերներին բոլորին խորհուրդ կտամ, որ մարզերով պտտվեն, ներկայացումները տանեն և տեսնեն, որ իրականում ինչ գեղեցիկ վայրեր կան մեր Հայաստանի Հանրապետությունում։ Հանդիսատեսն ուրախ էր ընձեռված հնարավորության համար, հուսով են նման առիթներ դեռ շատ կլինեն։ Ուշադրություն դարձնում է, փողն է տալիս։ Հիանալի ներկայացում էր, կուզենայի պարբերաբար լինեի նման ներկայացումներ, շատ հիացած եմ։ Շատ լավ, իրոք սենց լիցքը հատապեցինք, շնակալցում, շատ հաճախ էր, այցելեք մեր քաջարան, մենք սպասում ենք բոլորին։ Սա իրոք մեզ անհրաժեշտ է, որովհետև մեր քաղաքացին ունի կարիք շաբաթ-կիրակին անցկացնելու այսպիսի մթնոլորտում,
Ուզում եմ շնորհակալություն հայտնել դերասաններին, մեզ ժպիտներ, ջեր մթնոլորտ ու ամենակարևորը թեման այնպիսին էր, որ ինձ թվում է յուրաքանչյուրը իր ներսում ուներ սենց մի փոքրիկ պահ, գտավ իրեն ու հաճույք ստացավ միանշանակ։ Ավելի վաղ դերասանական կազմն այցելել էր նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ։ Խոստովանում են, շատ էին լսել արդյունաբերական հսկայի մասին, վաղուց էին ուզում տեսնել դրա իրական ծավալները։ Գիտեի, որ առաջին հարկատուն է առաջ Հայաստանի Հանրապետություն, բայց չգիտեի, որ այդ տեսակ մեծ աշխատանքների շնորհիվ դարձել այդ տեսակ մեծ գումար բերելու մեր երկիր բյուջե Հայաստանի Հանրապետության։ Ամեն դեպքում շոկի մեջ եմ։ Էքսկուրսիա արեցինք Հանքում, ինձ թվաց ես ինչ-որ ֆիլմի մեջ եմ այդ պահին, այնքան էր հիացմունքս մեծ, այդ տեսարանը, այդ կարծես ֆիլմի կամ նկարի մեջ լինեի, ու մի քիչ էլ այդ իրա ֆունկցիաներին ծանոթացանք, որը որ հետաքրքիր էր, դե ես մասնագետ չեմ, այդ ինֆորմացիան ինձ համար շատ հետաքրքիր էր ու կարծում եմ այնտեղից լիքը բան բերեցի իմ հետ ու կտանեմ ինձ հետ։ Ներկայացումը բեմադրվեց նաև Սիսիանում։ Մարզկենտրոնի Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգին ազդարարեց տարեշրջանի պաշտոնական բացումը։ Կապանի մանկապատանեկան ստեղծագործական կենտրոնի սաները հանդես եկան ելույթներով և ձեռագործ աշխատանքներով։ Այո, այսօր կարուսելները բացվել են, որպեսզի մենք գնանք եւ ուրախանանք։ Այսօր մայիսի 1-ը գնա, բոլոր երեխաները եկել են ստի կարուսելները քշեն ուրախանան, աշխատողները ունելա։ Կարուսելները բացվել են, ու երեխաները եկել են խաղան եւ ուրախանան։ Ավանդույթի համաձայն այս տարի էլ մայիսի 1-ին պաշտոնապես հայտարարվեց Կապանի Վազգեն Սարգսյանի անվան մանկական զբոսայգու տարեշրջանի բացումը։ Երեխաների չափ ուրախացել էին նաև մեծերը։ Բակում խաղալուց բացի փոքրիկներն այլ զբաղմունք էլ կունենան։ Շնորհավորում եմ այս մեկյան տոների կապակցությամբ բոլոր աշխատավորների օրը եւ ցանկանում եմ ասել, իրոք շատ հաճելի է, երբ քաղաքում միակ կենտրոնը կարուսելները բացվում է։ Նախ հաճելի է, երբ որ մայրիկ ես լինում ու ծրվելու ինչ որ տեղ ես ունենում գնալու։ Եղանակն է շատ հաճելի է այսօր, բոլորին ցանկանում եմ գեղեցիկ զվարճալի օր։ Ուրախ են, երեխաները ուրախանում են, եկել ենք, մենք էլ ենք ուրախանում երեխաների հետ։ Ես տոմսն էլ քաղաքապետարանան պարտեզից տվել, որ տվել է պարտեզներին, որ երեխեքը գան ուրախանան։ Երկու պարով հանդես եկան Կապանի մանկապատանեկան ստեղծագործության կենտրոնի սաները, ցուցադրվեցին նրանց ձեռագործ աշխատանքներն ու գեղանկարները։ Այսօր մենք ներկայացում ենք տալու պապնու շախկամը։ Մենք երկուսով հեղինակներ ենք լինելու։ Իսկ իրանք հերոսներ են լինելու։ Բարելու ենք պարմանի Հայաստանի գույները ու լորկե։ Զբոսայգու ատրակցիոնները տարիների պատմություն ունեն, այդ իսկ պատճառով ամենամյա ստուգումները պարտադիր են։ Ամեն տարի ապրիլ ամսվա սկզբին տեխնիկական անվտանգության փորձակնության բաժնի հետ կգրվում է պայմանագիր, կատարվում են փորձակնություն, ստուգումներ, թե մեխանիկական, թե տեխնիկական։ Այս տարի նույնպես կատարվեց ստուգումները, ունենք պայմանագիր, ունենք դրական եզրակացություն և թույլատվություն շահագործելու մեր բոլոր ատրակցիոնները։ Կարլեն Հայրապետյանը նշեց, առաջիկայում զբոսայգին վերանորոգելու և նոր ատրակցիոններով համալրելու ծրագիր կա։ Մանուկներն ավելի բարեկարգ և անվտանգ պայմաններից կօգտվեն։ Եվ այսօրվա համար նախատեսված մեր վերջին տեսանյութը։ Ապրիլի 29-ին նշվեց Փարի միջազգային օրը։ Մեր տեսանյութում կապանցի պարուսուցները խոսել են արվեստի այս ճյուղում իրենց ոճով տարբերվելու և առկա խնդիրների մասին։ Ապրիլի 29-ին ամբողջ աշխարհում նշվում է Պարի միջազգային օրը։ Կապանում պարային խմբերն այսօր շատ են ու բազմազան։ Մեկ այլ բան է լավ պարելը, մեկ այլ բան պարուսույց լինելը։ Հատկապես փոքրիկների հետ աշխատելիս բավականաչափ համբերություն և հմտություն է պետք, շեշտում է Նարինե Մովսիսյանը։
կարող եմ ասել, որ կապանում երում է բոլոր բարի խմբակներում երեխաների այցը, այսինքն հենց դա վկայում է, որ երեխաները իսկապես շատ սիրում են պարով զբաղվելը, բայց ես շատ կուզենայի, որ բոլոր պարուսուսներ ունենան համապատասխան կրթություն, այսինքն մասնագիտական կրթություն, քանի որ ասում են բարի լեզվով խոսել ավելի շատ է քան բարերի, իսկ մենք աշխատում ենք երեխաների հետ, կրթում ենք երեխաների մարմին։ Տարիների փորձն ինձ սովորեցրեց, թե ինչպես խոսել երեխաների հետ, այսինքն ես խոսում եմ հենց իրենց լեզվով, փոքր հետ ուրիշ է, միջի խմբ հետ ուրիշ ձև, շատ մեծերի հետ շատ խիստ եմ աշխատում, սիրում եմ, որ ինձ ասում են, ինքեն առան խիստ է, դրանց վաճեմ զգում, այսինքն պահանջում եմ, որ միշտ լինեն կոկիկ, միշտ բարի հագուստով, կենցաղային հագուստը տարբերեն բարի հագուստից, իրանց մազերը միշտ հավաքած լինեն, այսինքն փոքրուց ուսուցանում ես, որ երեխան ինքը հասկանա, որ իսկապես աճախում է բարի ստուդիա։ Ազգագրական պարերը յուրահատուկ կարևոր տեղ ունեն պարեցանկում։ Diamond Պարային համույթի գեղարվեստական ղեկավարը նշում է, աշխատում են տարբեր պարավոճերով։ Մի օրինակ պարեր սովորելը ձանձրալի կլինի, պետք է պարել մի քանի լեզուներով։ Պարային կուլտուրայի դրսևորումը ըստ ինձ պատմական process է եւ այն ամեն տարի փոփոխության է ենթարկվում եւ կարծես թե անճանաչելի է դառնում։ Պարի լեզվով մենք փորձում ենք արտահայտել բոլոր պարողներս, մեր հույսերը, զգացմունքները, ինչպես նաեւ տվյալ վիճակում հոգեկան աշխարհը։ Ստեղծագործել բարի լեզվով եւ դայի ցույց դնել հանրությանը ըստ ինձ բավականին բարդ process է, աշխատանք է։ Բարի աստղերը կապանում առաջին պարային ստուդիան է։ 31 տարի է խումբը հանդիսատեսի ոգևորության պակաս չի զգում։ Չեմ կարող ասել առանձնահատկությունները, բայց որ խումբը մինչև այսօր կա, երևի թե շնորհիվ նրա, որ խմբի ղեկավարը ես եմ, ու դեռ շարունակելու եմ պարարվեստում իմ գործունեությունը։ Ունեմ հրաշալի սաներ, ունեմ հրաշալի պարուսույց, ով այս տարիների ընթացքում ինձ օգնում է հաղթահարելու բոլոր դժվարությունները։ Եվ հենց դրա շնորհիվ է, որ բարի աստղերը շարունակում են քայլել, շարունակում են պարել, շարունակում են իրենց բեմական թռիչքները։ Կապանում եզակի դեր ունի նաև դասական պարը։ Մարզկենտրոնի արվեստի դպրոցում եւ քոլեջում այն պարտադիր դասավանդման առարկա է։ Պարուսուց Թամարա Ստեփանյանի խոսքով դա է պարի հիմքը։ Երեխաները սիրով են հաճախում դասերին։ Իրենք էլ են գիտակցում, որ պրոֆեսիոնալ լինելու համար դասական կրթություն ունենալը կարևոր է։ Պարով զբաղվում եմ 10 տարի, պարիմ կենսակերպն է։ Որոշեցի ուսումը շարունակեմ Կապանի արվեստի պետական քոլեջում, որովհետև հիմքը դասականն է, ընթացքում շարունակելու բարձրակարգ ուսում։ Ամենակարևորը այն է, որ պարային բարձր մշակույթը բարձր պահենք ոչ միայն մեր քաղաքում, այլ նաև այլ երկրներում։ Այստեղ ես ստանում եմ ճիշտ գրագետ կրթություն եւ այստեղ ինձ տալիս են շատ լավ հիմք, թե դասականի, թե հայկականի, ինձ տալիս են ճիշտ կրթություն։ Ծնողներս որոշեցին, որ ինձ պետք է ուղարկեն բարի, ու այդպես 13 տարի է արդեն բարի ոլորտում եմ։ Ընդհանրապես ես չեմ փոշմանել, որ եկել եմ այստեղ, չեմ փոշմանել, որ ընտրել եմ կյանքիս լավագույն մասնագիտությունը, ես առանց բարի չեմ կարա նույնիսկ մի օր ապրեմ, որովհետև բարը հենց միշտ եղել է իմ մեջ։ Տարաբնույթ մրցույթ փառատոներին մասնակցելը պակաս կարևոր չէ խմբերի համար, նոր ծանոթություններ, գրավիչ համագործակցության առաջարկներ։ Մտածում եմ, որ տարեկան 1-2 անգամ յուրաքանչյուր խումբ արժե որ մասնակցի, որովհետև դա տալիս է պարային գիտելիքներ, փորձ, ինչու՞ չէ, տեսնում ենք տարբեր խմբերի ելույթներ, կարծիք է ձևավորվում լավ եւ ատի տեսքով,
Եվ ըստ ինձ նաև փորձում ենք հասկանալ ինչքանով ենք մենք կարողանում ճիշտ աշխատել։ Դա մենք զգում ենք եւ հասկանում ենք ժյուրի գնահատականներից ելնելով։ ՅՈՒՆԵՍԿՕ-ի հրճակած տոնը կոչված է միավորելու բարի բոլոր ուղությունները, մեծարելու արվեստի այս ձևը։ Օրվա արդիվ կապանում տեղի ունեցավ նաև տոնական համեր։ Հարգելի հեռուստադիտողներ, այսքանն էինք առանձնացրել անցնող շաբաթվա համար։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մաղթելով հաճելի կիրակի։